ժերեսուս ամբիսկ մաստակցի մարտի 1-ին մայրաքաղաքում մեկնարկելիք Հայաստանի պատանեկան ու երիտասարդական առաջնությանը։ Մարզի մեծասակների հավաքականի հավաք մարզիչ հանրապետության վաստակավոր մարզիչ Հայկավետիսյան ակնկալում է արդվազն 10 մրցանակ։ Նա համոզված է, որ իրենց անների զորու է պայքար մաղելու թիմային աշխարհով առաջինը ճանաչվելու համար։ Նա առանձնացնում է 5 ամբիստի, 52 կիլոգրամ քաշայ, Եվրոպայի երիտասարդների չեմպիոն, աշխարհի առաջնության մրցանակակիր Գրիգոր Մխիթարյանին, 56 կիլոգրամ քաշային Եվրոպայի պատանեկան առաջնությունում 5-րդ ճանաչված Ստեփան Սարգսյանին, 57 կիլոգրամ քաշայիններ, աշխարհի ու Եվրոպայի պատանիների չեմպիոն Գոր Մայլյանին ու Եվրոպայի երիտասարդական առաջնության արծաթե մեդալակիր Մաքսիմ Մանուկյանին, ինչպես նաև 65 կիլոգրամ քաշային Եվրոպայի պատանիների բրոնզե մրցանակակիր Հարություն Առաքելյանին։ Մասնակցելու ենք լավ ուժեղագույն թիմով, ասեմ, որ պատանիների մեջ էլ ուժեղ տաղաներ ունենք, երիտասարդների մեջ էլ։ Հիմնականում մեր ներուժը երիտասարդներն են, որոնց կազմում են աշխարհի բազմագիտ չեմպիոն Գրիգոր Մխիթարյանը, Գոր Մայլյանը, աշխարհի Եվրոպայի չեմպիոն, և լույս շատ ուժեղ երեխաներ։ Ակնկալիքները մեծ են, այնք տեսնենք ինձ ձևի։ Սամբիստների հետ մարզումները անցկացնում նաև նախկինում ճանաչված մարզիկ աշխարհի կրկնակի ու Եվրոպայի չեմպիոն Երվանդ Գրիգորյանը։ Նրա բոլոր հրանգները սամբիստները կատարում են անվերապահորեն, քանզի մարզվող տղաներից յուրաքանչյուրը երազում է հասնել Երվանդի հաղթական ճանապարհը։ Աշխարհի մեծասակների չեմպիոն դառնալը շատ բարդ խնդիր է, ու 100-ից 1-ին է բարդ վիճակում կազմել հաղթողի պատվանդանի։ Հայկավետիսյանը չի շտապում անուններ նշել, քանզի գտում է, որ երիտասարդական մրցակողմից մեծասակների ասպարեզ տեղափոխվելը բարդ ու աշխատատար գործընթաց է։ Մարզիչների պրոբլեմ երևի թե չունենք, ունենք ավելի շատ մարզիկների տնտեսական ֆինանսական վիճակից կախված, որ մեծ սպորտի մեջ չենք կարող մնալ, միջև եթե շատ ուժեղ տղաներ ունենք, եթե սպորտսմենները կդառնան երիտասարդ տարիներից մի քիչ պետական աջակցությունը մեզ լինի, մեծ սպորտում էլ մեծ արդյունքներ կունենանք։ Երևանյան մրցակողմում տարած յուրաքանչյուր հաղթանակ հնարավորություն կտա մեր տարածաշրջանի առաջատար սամբիստներին ընդգրկվել երկրի այդ տարիքային հավաքականում ու մասնակցել աշխարհի ու Եվրոպայի առաջնության մրցումներին։ Առայժմ աննախադեպ արդյունք դիավարվում հանրապետության վաստակավոր մարզիչ Էդվարդ Գրիգորյանի աշակերտ Գոր Մայլյանի ցուցանիշը։ Նա միակն է, ում հաջողվել է 1 մրցաշրջանի ընթացքում կանգնել Եվրոպայի ու աշխարհի պատանեկան առաջնությունների հաղթողի պատվանդանին։ Սամվել Աղայան, Խաչատուր Գևորգյան, Ազդարաշ։